Սիմոնյան, հիմա որ մեր սխալների պատճառով տունդ կորցնես, մնաք դուսը, դառնաք բոմժ, դուրներդ կգա։ Հետաքրքիր հարց էլի, հիմա կարաս պատասխանես, կարաս չէ, խնդրում եմ չթքես, այդ առումով դու արդեն թքած վիճակում ես, էլի։ Ու հիմա ուրիշ մեթոդների են անցել թքելուց բացի։ Հա, հիմա արդեն բանը, երևանցի, կենտրոնցի, կրթված Ալենն քֆուր ա տալի, ասում է դե ես պիտի, բա Ալեն ջան, այդքան մարդու որ տարել եք զոհաբերել եք, ձեր կառավարման ընթացքում այդքան թերություններ եք ունեցել, որոնք որ ճակատագրեր են արժանացել, բա այդ մարդիկ ինչ անեն ձեր հետ, որ սփոփվեն, էլի։ Ոնց ես դու պատկերացնում, դու ինքդ ինչ կանեիր, որ քո հարազատների մեծամասնությունը զոհված լիներ ու քո ամբողջական, այդ գիտեմ, որ հիմա տները 10-ից ավել կլինի, բայց այդ ամբողջությամբ կորցնեիր ու իմանայիր, որ դու վարձով տուն ես ման գալի, հնարավորինս ծայրամասում, որ ավելի էժան լինի, որովհետև աշխատանքդ չի ներում, որպեսզի կարողանաս կենտրոնում էնել Յասամանի